Մենք բանակցությունների չենք գնալու, եթե մինչև հիմա չեն հասկացել, ապա թող ականջալուր լինեն։ Այսպես հակադարձեց Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսնակ Տիգրան Ուրիխանյանը հանրապետական կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովին։ Հիշեցնենք, երեք իշխող կուսակցության գործադիր մարմնի նիստից հետո Շարմազանովը հայտարարեց, թե իրենք դեռ սպասում են 12 կետերի շուրջ բանակցություններ սկսելու վերաբերյալ Բարգավաճ Հայաստանի տվյալ դեպքում կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի պատասխանին։ Մենք ակնկալում ենք, որ նաև Բարգավաճ Հայաստանը պատասխանի, քանի որ այդ հանդիպումից հետո Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչը չի հստակ կարծիք չի արտահայտել, ավելին, ինչպես դուք նշեցիք, Լևոն Զուրաբյանն ու Ռուբիկ Հակոբյանն են կարծիք արտահայտել, մենք ոչ Լևոն Զուրաբյանին ենք անձնապես դիմել, ոչ էլ Ռուբիկ Հակոբյանին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից դուք տեղյակ եք, թե հանրապետական կուսակցությունը ում կարծիքն է ընդունում որպես պաշտոնական կարծիք։ Հիշեցնենք, երյակի ուժերը ՀԱԿ-ը, ԲՀԿ-ն և ժառանգությունն այս շաբաթ նիստ անցկացրեցին և որոշեցին 12 կետերի շուրջ իշխանությունների հետ քննարկումների մեջ չմտնել, քանի որ ինչպես Լևոն Զուրաբյանն էր փոխանցել երյակի դիրքորոշումը, հանրապետականն այդ կերպ փորձելու է ընդդիմությանը ներքաշել երկարաժամկետ և անպտուղ իմիտացիոն քննարկումների մեջ և արդյունքում կոտրել համաժողովրդական շարժման թափը։ Երյակի որոշումից բացի երեքշաբթի օր ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանի մոտ հրավիրված քննարկման ժամանակ Բարգավաճ Հայաստանը նույնպես հրաժարվել էր 12 կետերի շուրջ բովանդակային քննարկումների մեջ մտնել իշխանության հետ։ Ինչպես Ազատությանը փոխանցել էր ԲՀԿ-ի պատգամավոր Միքայել Մելքումյանը, կառավարությունը իրենց պահանջները կատարելու համար բավարար ժամանակ ուներ։ Թե ինչու է երյակի որոշումից և ԲՀԿ-ականների հայտարարություններից հետո հանրապետականը դեռ սպասում Գագիկ Ծառուկյանի պատասխանին, պարզ չէ։ Սակայն ԲՀԿ-ի կուսակցության խոսնակն այսօր ևս մեկ անգամ հստակեցրեց. իշխանությունների հետ բանակցությունների չեն գնալու։ Ակնհայտ է, որ համաժողովրդական ճնշումը ստիպում է նրանց հնարավորություններ փնտրելու, ժամանակ շահելու կամ շղարշ ու ձև ստեղծելու փոխգործակցության պատրաստակամության։ Ոչ, մենք բանակցությունների չենք գնալու, եթե նրանք միջև այդ դա չեն հասկացել, ուրեմն հիմա թող ականջալուր լինեն։ Դուք հիմա Գագիկ Ծառուկյանին նաև տեսակետն եք փոխանցում, որպեսզի հստակ լինի։ Զարմացնում է ձեր հարցը, դուք դիմում եք Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորին, կուսակցության խոսնակին, և հետո փորձում եք ինչ-որ բաներ ճշգրտել։ ԲՀԿ խմբակցության մեկ այլ պատգամավոր Միքայել Մելքումյանն այսօր Ազատության հետ զրույցում արձագանքելով հանրապետականի խոսնակի հայտարարությանը, թե դեռևս ԲՀԿ-ից կոնկրետ պատասխան չեն ստացել և սպասում են Գագիկ Ծառուկյանի արձագանքին, հակադարձեց, թե իրենք էլ կարող են հետևյալ հարցադրումը անել. Արդյոք Շարմազանովը հանրապետականի պաշտոնական տեսակետն է ներկայացրել։ Ամեն դեպքում Միքայել Մելքումյանն ընդգծեց, երբ այս շաբաթվա սկզբին մասնակցում էր ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանի մոտ հրավիրված քննարկմանը, ներկայացնում էր կուսակցության տեսակետը, որի համաձայն իրենք նպատակահարմար չեն գտնում իշխանությունների հետ 12 կետերի շուրջ բանակցությունների մեջ մտնել։ ԲՀԿ պատգամավորի փոխանցմամբ անցած ամիսների ընթացքում իշխանությունը բավականաչափ ժամանակ ուներ այդ 12 պահանջներից գոնե մի քանիսը իրականացնելու համար։ Այսինքն ինչը մենք քննարկենք, ներքաշվենք, չէ՞ որ մենք էլ արդեն ելնելով այդ սեպտեմբերի 30-ից հետո իրականացված քաղաքական գործընթացներից, մենք էլ մեր չէ՞ քայլերի տրամաբանությունը պետք է ունենանք, դրանք իրար մեջ հակադրության մեջ կմտնեին։ Այսինքն մի կողմից մենք պահանջում ենք, որ գնա շտաբների կառուցում իշխանափոխություն եւ այլն, մյուս կողմից մենք ասենք մասնակի, դա չի լինի։ Դա հստակ ասել եք ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյան, որ որևէ քննարկման չէ քննարկման։ Մենք ասել ենք, որ դուք ժամանակ ունեիք, որ պետք է իրականացնեիք կամ հայտարարեիք դրա մասին, ուստի որևէ բանակցային եւ բավանդակային քննարկում չի լինի։ Ասել եք եւ վերջ։ Ինչն է ստիպում իշխող հանրապետականին հայտարարել, որ իրենք սպասում են դեռ ԲՀԿ-ի պատասխանին եւ Գագիկ Ծառուկյանի կոնկրետ։ Իսկ ներողություն, իսկ հանրապետականը այդպեսի բան է հայտարարել։ Այսինքն հանրապետականի պաշտոնական այդ կարծիքն է, որ սպասում են, թե նորից անձնական կա։ Մանիպուլյացիա է ընդհանրապես, որ ԲՀԿ-ն դեռ չի պատասխանել։ Ուրեմն դա էլ քաղաքական գործընթացների մաս է, քաղաքական դիվանագիտության մաս է, դա էլ ես չեմ ուզում մեկնաբանեմ որևէ կերպ, այսինքն բնականոն գործընթացները գնում են, մենք գնում ենք մեր ծրագրով։ Գնում եք դեպի արտահերտ ընտրությունների։ Ասեմ, այն քաղաքական օրակարգը, որ մենք ձևակերպել ենք, դրանք բոլորը ուժի մեջ են, ես նորից ասեմ, սահմանադրության կասեցում 12 կետեր, ընտրական օրենսգիր, որից կբխի նաև արտահերտ ընտրությունների իրականացումը, բայց իհարկե դեպքերը պետք է հասունանան։